lot of visual. Hametzik, Hametzik, Hametzik. Toga. Այսօրվա ամփոփի հանդիպումն է, շատ ուրախ եմ հանդիպելու համար, ես ուզում եմ հիմա մենք անդրադառնանք կազմակերպչական հարցերին, նախ շատ կարևոր է արձանագրել, որ մենք մեր շտաբների ցանցը ըստ էության հարաբերությունում ձևավորված է, եւ շտաբների ակտիվը ձևավորված է, եւ մենք ըստ էության հիմա պետք է իրականացնենք մեր քարոշչության ամենաակտիվ փուլը, և այդ քարոշչությունը իրականացնելու ընթացքում մենք մարդկանց պետք է ներկայացնենք մեր մեկնաբանությունները անցյալի, ներկայի և ապագայի վերաբերյալ, և այդ առումով մեր շտաբների ակտիվը բավականին մեծ անելիք ունի անելու։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ ձեր ներգրավվածության համար և հույս հայտնել նաև, որ մենք կկարողանանք պատշաճ մակարդակով իրականացնել ընտրությունների անցկացումը, որովհետև ընտրությունների քաղաքական պատասխանատվությունը ըստ էության մեր քաղաքական թիմի վրա է, որովհետև օրենսդրական կարգավորումներով հարաբերության ընտրական տեղամասերի շուրջ 70%-ի ընտրական հանձնաժողովների շուրջ 70%-ի նախագահների և քարտուղարների պարտականությունները ստանձնում են քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչները։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ երկու բան, առաջինը, սա շատ կարևոր երաշխիքա, որ ընտրությունների արդյունքները լինելու են վստահելի, ընտրությունների արդյունքները ձևավորվելու են օրինական միջոցներով և եղանակներով, և երկրորդը, սա նաև մեծ պատասխանատվություն է, որովհետև էլ եմ ասում ընտրությունների օրինականության պատասխանատվությունը մեր քաղաքական թիմի վրա է, և ես համոզված եմ, որ մենք այդ պատասխանատվությունը պատշաճ մակարդակով կկրենք։ Հաջորդ խնդիրը, որին ուզում եմ անդրադառնալ, որը շատ շոշափում և շահարկում է, հնարավոր ընտրակաշարքների թեման է։ Ես համոզված եմ, որ մենք ժողովրդով, իրավապահ մարմիններով,
քաղաքական համակարգով պետական ինստիտուտներով ի վիճակի ենք եւ կարող ենք այնպես անել, որ ընտրակաշարքը բացառվի։ Իհարկե սա առաջին հերթին իրավապահ մարմինների խնդիրն է եւ իրավապահ մարմինները ի վիճակի են այդ հարցը լուծելու։ Ուզում եմ բոլորիս ուշադրություն հրավիրեմ նաեւ այն փաստի վրա, որ ընտրակաշարքի համար քրական օրենսգրքով նախատեսված պատժամիջոցները խստացվել են, բոլորովին վերջերս ընդունված օրենսգրքով, եւ նաեւ սա նույնպես կանխարգելիչ գործոն պետք է դառնա բոլորիս համար։ Հաջորդ խնդիրը, որին ուզում եմ անդրադառնալ, իհարկե հասկանալի է, որ ձեզ հայտնի շրջանակները այսօրվանից ընտրական որոշակի մանիպուլացիաների գործընթացներ են սկսել, բայց ես ուզում եմ արձանագրել, որ մենք պետք է այդ մանիպուլացիաներին չտրվենք եւ հստակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հետեւյալն են ասում, ինչ պետք է անենք մենք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում ընտրություններից հետո հաստատվի ներքաղաքական կայունություն եւ մենք անցնենք մեր սոցիալ տնտեսական անվտանգային օրակարգի հարցերի լուծմանը։ Մենք այսպիսի բանաձև ենք առաջարկում, մեր ընկալմամբ նման բան հնարավոր է ապահովել, երբ Հայաստանի խորհրդարանի առաջիկա արտահերթ ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստանա ընտրողների 60%-ի քվեն։ Սա իհարկե այն ուղերձն է, որ մենք կոչ ենք անում, հորդորում ենք, խնդրում ենք մեր հայրենակիցների ձայնը, բայց մյուս կողմից ես ուզում եմ ասել, որ մեր ընտրական ակտիվից շատ մեծ բան է կախված, որովհետև հենց իրենք են մեր ուղերձները անմիջականորեն փոխանցելու ընտրողներին, եւ թույլ տվեք ասել, որ այսպիսի ցուցանիշ ապահովելու բոլոր նախադրյալները առկա են։ Հասարակական կարծիքի ուսումնասիրման անկախ կազմակերպությունները հստակ արձանագրում են, որ մենք ինչպես եղել, այնպես էլ շարունակում ենք մնալ առաջատարը, եւ մենք այս ընտրություններում պետք է այս հնարավորությունը լավ աշխատենք, ճիշտ օգտագործենք, ոչ միայն ուղղակի հաղթանակ ապահովելու համար, այլ մեզ հարկավոր է ապահովել 60%-անոց նշաձող, իհարկե ապահովել ասելով, ես նկատի ունեմ հետևյալը. Մենք կարողանանք բավարար չափով համոզիչ թվալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որպեսզի քաղաքացիների առնվազն 60%-ը ընտրական տեղամաս գնա եւ քվեարկի քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին։ Սրանք են մեր խնդիրները, եւ ես կարծում եմ, որ նաեւ վերջին 2 օրերի մեր հանդիպումները մեր շտաբներում ապացուցեցին եւ հիմնավորեցին, որ մենք ունենք գործունակ թիմ, որը ի վիճակի է այս քաղաքական աշխատանքը իրականացնել, եւ մենք իրար հետ պետք է այդ աշխատանքը իրականացնենք, եւ մեր մասնակցությունը ընտրություններին հնարավորությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, որպեսզի նրանք այս ընտրություններում արձանագրեն ժողովրդի հաղթանակը, ժողովրդի ինքնիշխանության, անկախության, քաղաքացիության հաղթանակը, եւ իհարկե մենք սրա համար մեզնից կախված ամեն ինչ անելու ենք, ամեն օրինական միջոց մենք գործադրելու ենք, որպեսզի այս խնդիրը կարողանանք լուծել, եւ ես վստահ եմ, համոզված եմ, որ մեր քաղաքական թիմը, մենք բոլորս ունենք բավարար չափով կամք, վճռականություն, հաստատակամություն այս հարցը լուծելու համար, եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել նորից ձեզ մինչև այժմ կատարված աշխատանքի համար, եւ ուզում եմ նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին տալ նաեւ հետեւյալ ուղերձը, որ ըստ էության մենք այսօր ունենք բացառիկ իրավիճակ, եւ որ Հայաստանի բոլոր ժամանակների ղեկավարները ընտրություններին մասնակցելու են, եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ունեն հնարավորություն տալ գնահատական, ունեն հնարավորություն տալ ամբողջական, իրական, օբյեկտիվ գնահատական բոլոր ժամանակների ղեկավարներին, եւ մենք ըստ էության ակնկալում ենք հանրությունից, որ այս ընտրությունները կդառնան ինչ որ առումով բառից քաղաքական իհարկե իմաստով դատավարություն Հայաստանի Հանրապետության բոլոր ժամանակների, բոլոր ղեկավարների եւ բոլոր իշխանությունների գործունեության վերաբերյալ։ Եվ ըստ էության մենք սա շատ կարեւոր քաղաքական կոնտեքստ է, որովհետեւ սրանով հնարավորություն է ստացվում, որ մեր պատմության այս ժամանակաշրջան, այս շրջափուլը ամփոփենք եւ բացենք նոր էջ երրորդ հանրապետության պատմության համար։ Եվ այդ երրորդ հանրապետության պատմության նոր էջը
մենք հույս ունենք, որ այդ այդ էջի գլխագիրը լինելու է մեր կարգախոսը, կարգախոսը, այսինքն մենք բոլորով արձանագրելու ենք, որ ապագա կա, բայց այդ արձանագրումը մեզ ոչ թե բերելու է սպասման, այդ արձանագրումը մեզ բերելու է գործողության, որովհետև երբ որ ասում ենք ապագա կա, դա նշանակում է, որ մեզնից յուրաքանչյուրը պատրաստ է իր ուժերի առավելագույնի չափով ներդրում անել այդ ապագայի կերտման գործում, և շնորհակալ եմ բոլորիցդ այս պատրաստակամության համար։ Սա մեր օրվա եզրափակիչ հանդիպումն է, եթե մենք այսօր ամեն ինչի մասին չէ, բայց շատ մանրամասն խոսակցություններ ենք ունեցել մեր 5 նախընտրական շտաբներում, նաև 3 ենք շատ մանրամասն խոսակցություններ ունեցել, եթե հարցեր ունեք, ես հաճույքով կպատասխանեմ հարցերին, իսկ եթե պարզվի, որ հարցեր չկա, մենք օրը կամփոփենք մի քանի աշխատանքային հարցեր, աշխատանքային կարգով քննարկելով մեր կենտրոնական շտաբի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Խնդրեմ, համեցեք։ Բոլորի շատ պարզ է, որ այսօր տեղի ունենում անցյալի և ներկայի միջև տարկաշ։ Եվ վճռվում է ապագայի խնդիր, սեղանում երկու բարձի լինել չի ստացվում։ Ես ապոզված եմ ներկայի պարզիտեմ, որ ասեմ ձեր գործունեությամբ կարող ասել եք օտրել դեմի գլուխը, բայց դեմ ունի մի վատ հատկություն, որքան կտրում ես գլուխը, այնքան դուրս է գալիս ուրիշ գլուխը։ Այսինքն դեմը 7 գլուխան է դիմում սովորաբար, ինչպես ցավոսրտի, և որպեսզի մենք կարողանանք ամբողջապես այդ խնդիրը լուծել, ամբողջապես ըստ իս շատ կարևոր է մեր կադրային ռեզերվի խնդիրը։ Այդ ինչպիսի աշխատանքներ են տարվում կադրային բանկ ստեղծելու համար։ Ճիշտ է, մարդամեկը ասել է, որ կադրերն են որոշում ամեն ինչ, և դա արդիական է առայիսով, բայց ինձ հետաքրքիր է արդյոք այդ ուղղությամբ տարվում են լուրջ աշխատանքներ կադրային բանկ ստեղծելու համար, հաշվի չառնելով անգամ նույնիսկ տարիքային ցենզը, որովհետև անկախ նրանից, թե մարդը տարիքով է, տարեց է, թե երիտասարդ է, եթե նա ունակ է աշխատելու, գործելու, արարելու, նա կարող է պիտանի լինել իր պետությանը, օրինակ գիտենք բոլորը, որ Ճապոնիայում այնտեղ չկա թոշակառուներ, որոնց ուղարկում են ընդմիշտ տանը նստել, այնտեղ թոշակի ասելուց հետո այդ մասնագետներին ուղարկում են խորհրդատվություն անելու, կամ ինչ-որ մեկի մոտ խորհրդատվության կարգով ունեն զբաղվում։ Մեզ մոտ քիչ չի այն թոշակառուների թիվը, 600,000 թոշակառուներ, որոնք քիչ ընդրազանցած չի, պետք է խոստովանենք, և այդ 600,000 թոշակառուներից կգտնեն առնվազն ըստ իս գոնե 1%-ը, որոնք ունակ են այսօր պիտանի լինելու մեր հասարակության, այսինքն մտնելու են կադրային ռեզերվի մեջ, որոնք կարող են շատ մեծ բաներ անել և գործել և արարել և իբարս վեր հայրենիք։ Ես համոզված եմ, որ մենք հաղթելու ենք, ես դրան երկու կարգից քաշում եմ, և մեր ապագա այսօր է վճռոշվելու, այսօր է, որտեղ ներկան և անցյալ են այսօր պայքարում եմ, ինչպես որ մարդու մոտ գիտեք չէ, կան երկու բևեռներ, բացասական և դրական բևեռ, և այդ երկու բևեռ անկատ իրար հետ պայքարի մեջ, և պահված նրանից թե ո՞ր բևեռն է ավելի հզոր, նա է աղբ, ես համոզված եմ, որ մենք հաղթելու, այս կարգով։ Շնորհակալ եմ, գիտեք, իրականում կադրային թեման ամենաշատ քննարկվող և թեմաներից մեկն է եղել վերջին 3 տարվա ընթացքում, բայց ես ուզում եմ ավելի կարևորել հետևյալը, օրինակ ասումա պրոֆեսիոնալ, բայց շատ կարևոր է արձանագրել պրոֆեսիոնալի գաղափարական պատրաստվածությունը, որտեղ պրոֆեսիոնալ ինչ կարևոր է, կարա մարդը լինի պրոֆեսիոնալ, բայց աշխարհայացքային խնդիր լինի, օրինակ մեր կադրային քաղաքականության ամենամեծ պրոբլեմներից մեկը ո՞րն է, որ ըստ էության մենք 2018 թվականին ստանձնելով իշխանությունը բախվել ենք հետևյալ խնդրի հետ,
որ մենք չենք եղել նախ զանգվածային կուսակցություն, եւ երկրորդը, եւ երբ որ մենք արել ենք հեղափոխություն, մենք արել ենք սիրո եւ համերաշխության հեղափոխություն, եւ մեր գաղափարական թեզը եղել է հետեւյալը, որ երկրի փոփոխության համար պետք է տեղի ունենա անհատի փոփոխություն, այսինքն մտածողության փոփոխություն, եւ մենք հեղափոխությունը իրականում բաց առաջարկ աղել բոլորին, բոլորին առանց բացառության, եւ տեսեք, օրինակ մենք պետական համակարգում կադրային ջարդ չենք իրականացրել, ինչու, որովհետեւ մենք խոստացել ենք հեղափոխության ժամանակ, որ չենք անելու դա, բայց քաղաքականության տեսակետից, եթե տվյալ իրավիճակը դիտարկենք, այսպես ասած, կներեք, եթե հարցը բարձրացնում եք, պիտի ես անկեղծորեն պատասխանեմ, եթե մակիավելիության տրամաբանությամբ նայենք, մենք հեղափոխությունից հետո պետք է բոլորին հանենք գործից եւ բոլոր տեղերը նշանակենք մարդկանց, ովքեր կոպիտ ասած անցել են մեր թրի տակով, մենք դա չենք արել, ոչ թե չենք արել, որ չենք ֆայմել, որ տենց բան կա, այլ չենք կարել, որովհետեւ խոստացել ենք մարդկանց, այսինքն պատկերացնում եք այդ քաղաքական ուժի հարության հետ բարոյական հարաբերությունների հարցը, մենք ասել ենք ժողովուրդ հեղափոխություն ենք անում, բայց կադրային ջարդ չենք անելու, եւ հեղափոխությունը տեղի է ունեցել, եւ պատկերացրեք մենք գայինք եւ սկսենք կադրային ջարդ, կստացվեր, որ մենք մեր իշխանավորումը սկսում ենք ժողովրդին խաբելով, հիմա ժողովրդի մեծ մասի միջալուց դժգոհ է, որ մենք դա չենք արել, բայց դա կապ չունի, դու ստանձնել ես պարտավորություն, եւ մենք ասել ենք, որ մենք մարդկանց տալու ենք հնարավորություն փոխվելու, եվ դա ամենալավ արտահայտվել է դատական համակարգում, մենք ասել ենք, տալիս ենք ձեզ ազատություն, փոխվեք մարդիկ, բայց այսօր սոցիոլոգիական հարցումների համաձայն քաղաքացիների 70%-ը գտնում է, որ դատավորները չեն փոխվել, այսինքն իրանց խնդիրը ֆիզիկական փոփոխության մասին չի, ինչի մենք ֆիզիկապես դատավորներին չենք փոխել, որովհետև խոստացել ենք, որ ջարդ չենք անելու, այսինքն մեր ժողովրդի առաջ մեր ստանձնած պարտավորությունների կատարումը, մեր խոստման կատարումը աշխատել է մեր ու ժողովրդի դեմ, եթե հաշվի առնենք մի շարք իրողություններ, այս է դիլեմաները ժողովուրդ, իրականում այդ որ ասում են թավիշ, թուլություն, ոչ մի թուլության մասին խոսք չկա, խոսքը մեր ստանձնած պարտավորությունների կատարման մասին է, խոսքը այն է, որ մենք ձեզ բան ենք անում, խոստանում ենք, ասում ենք եկեք այս ճանապարհը գնանք, եւ այս ճանապարհը մենք կանցնենք հետեւյալ կանոններով, մարդիկ ասում են շատ լավ, մենք համաձայն ենք գանք այդ ճանապարհով, առաջ քայլը անում ենք եւ կներեք բանով, կոպալով տալիս ենք այդ մարդու գլխին, ասում ենք, ի՞նչ ես անում, բա խոստացել էր, բայց ասում ենք, չէ, գիտես, մենք այնուամենայնիվ գտնում ենք, որ ճիշտ է այս է եւ պետք է այդպես վարվենք, մենք այսպես չենք վարվել, այստեղ է խնդիր, եւ մեր պրոբլեմները, մեր ոչ թե կադրային խնդիր ունենք, մենք ունենք համակարգերի գաղափարական պատրաստվածության խնդիր, օրինակ երբ որ 98 թվականին իշխանապողության եղավ, այդ նույն գաղափարական պատրաստվածության խնդիր կար, եւ այդ գաղափարը չկար, եւ այդ գաղափարի կամ վակում եկավ լրացնելու կոռուպցիա, որովհետեւ կոռուպցիան ամենահեշտ կառավարվող բանն է, մենք խոստացել ենք, որ կոռուպցիայից բան ենք անելու, կոռուպցիան համակարգային արմատախիլ ենք անելու, եւ մենք խոստացել ենք, որ կադրային ջարդ չենք անելու, հիմա հետին թվով մարդիկ ասում են, բա խի չարիք կադրային ջարդ, խի սեն չարիք, խի թավի չարիք, եւ որովհետեւ ձեզ խոստացել ենք, ժողովուրդ, մենք ասցինք, մենք անում ենք ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխություն, նախկինում էլ եղել են հեղափոխություններ, որոնց տրամաբանությունն եղել է, գնանք մտնենք, ջարդենք, փշրենք, տանք սատկացնենք, մարդիկ չեն աջակցել դա, մենք եկել ենք ասել ենք, մենք անում ենք ոչ բռնի թավշյա հեղափոխություն, մարդիկ եկել են կանգնել են մեր կողքը, մենք ասել ենք կադրային ջարդ չի լինելու, մարդիկ եկել են կանգնել են մեր կողքը, եւ մենք մնացել ենք որպես իշխանություն մեր ստանձնած պարտավորությունների շրջանակում, եւ մեր ձեռներն ու ոտերը շատ դեպքերում կապած են եղել մեր ստանձնած պարտավորությամբ, որովհետեւ մենք ասել ենք, հա մենք թեկուս ուժենք, մենք մարդկանց պետք է չխափենք, ինչ որ մենք խոստացել ենք պետք է անենք,
Եվ որոշել ենք, որ գնանք այսպես ինստիտուտների կայացման ճանապարհով։ Բայց այդ ճանապարհը ամենադժվար եւ ամենաերկար ճանապարհն է։ Էս է խնդիրը։ Հիմա ասենք ես որ վարչապետ եմ, ինչի պետական համակարգի քանի տոկոսն է ինձ համախոհ։ Հետո պարզվեց այդ պետական համակարգի մի հսկայական մասը ատելով ատում է մեզ եւ անձամբ ինձ, որովհետեւ եկել ենք իրանց հնարավորությունից կաշարքներով հարցեր լուծելու զրկել ենք։ Ու մի X բայց երբ որ այդ բանը նաև սկսել են վատություն անել, թուղթադրած այդ թոմը նա էլի, թո 3 ամիս մնա։ Է մեկա քյար չկա մեջը, հիմա ստորագրեմ, թե 3 ամիս հետո ստորագրեմ, որ 3 ամիս հետո ստորագրեմ, հլը մի բան էլ էս իշխանությանը, որ մեզ զրկեց այդ բանից, եկամուտից, մի հատ վրեժ կլուծեմ, մարդկանց կտրամադրեմ իրանց դեմ։ Սա գուցե մենք երբեմն մտածում ենք, որ քննարկում ենք, մենք ասում ենք երևի մենք չափից ավելի բարոյական պարտավորվածություններին չափից ավելի մեծ նշանակություն ենք տվել, բայց դա մեր ինքնությունն է։ Էտա հիմի լավ է, վատ է, էսա մենք գնում ենք այս ճանապարհով։ Հիմա այսօր ասում են, ասել եք վերջ թավիշին չէ կարելի, այդ չեն կարելի, որովհետև պարզվելա, որ այս ներքաղաքական ցնցումների պատերազմի արդյունքում մեր ձեռքերը թուլացել են։ Այո, մենք թուլացել ենք, ժողով։ Մենք թուլացել ենք եւ համարում ենք, որ երկրում չպետք է լինի թույլ իշխանություն, եւ եկել ենք ձեզ ասում ենք, ուժեղացրեք մեզ, նորից մանդատ տվեք, եւ մենք այս ընթացքում այլևս չենք խոստանա այն նախորդ խոստումները նոր պայմանագրով քաղաքացիական կջրվեն։ Որտեւ այս 3 տարվա ընթացքում ով շանսը օգտագործել, ով չի օգտագործել, մենք արդեն բոլոր բարոյական իրավունքները ունենք այլ տրամաբանությամբ վարվել այդ շրջանակների հետ։ Հենց այդ է վերջ թավիշինը։ Որովհետև մենք վերջ թավիշինը էլի քաղաքական իմաստով չենք կարողանում անել, որովհետև հնարավոր չի անել վերջ թավիշին այն մանդատի շրջանակներում, որ ստացել ես թավիշ քարոզելով։ Դրա համար նաև արտահերտ ընտրություններ արվում, որ նախորդ անգամ ասել ենք թավիշ, ընդ որում սա չի նշանակում, որ մենք հրաժարվում ենք դրանից։ Դա նշանակում է, որ այդ պրոցեսի մանդատը սպառվեց։ Եվ այդ ձեր ասած հարցը, ես մի քիչ շատ լայն կոնտեքստում ձեր հարցին անդրադարձա, դա մի քիչ ուրիշ հարց է, կարգավորումների հարց է։ Օրինակ մեր մոտ հիմա կա քաղաքացիական ծառայության համակարգ, որը պրոբլեմ է, բայց մյուս կողմից ինչ անել, վերացնել այդ համակարգը, ընդհանրապես կփլուզվի ամեն ինչ։ Բայց մյուս կողմից էլ այդ համակարգները պետք է բարեփոխվեն։ Հիմա մենք հարային կառավարման բարեփոխումների ծավալուն փաթեթ է դրված շրջանառության մեջ, որը պետք է ընդունվի և որը պետք է մաքսիմալ անցնցում եղանակով պետք է այդ ճանապարհը անցնի։ Ինչ վերաբերվում է թոշակի անցած մեր հայրենակիցների ներուժը օգտագործելուն, այո, դա հարց է, որը էլի հանրային ծառայության համակարգի բարեփոխումների միջոցով մենք կարող ենք իրականացնել։ Բայց մեր երկրում կան կարգավիճակներ, որոնք տարիքային ոչ մի սահմանափակում չունեն։ Օրինակ նախագահ, վարչապետ, նախարար, պատգամավոր տարիքային վերինչ չունեն։ Այո, քաղ ծառայության եւ հանրային ծառայության որոշակի պաշտոններ կան, որ տարիքային վերինչ չեմ ունեն։ Բայց քաղաքական գաղապարական պաշտոնները ոչ մի տարիքային շեմ չունեն, հետեւաբար քաղաքապետ, համայնքի ղեկավար, վարչական շրջանի ղեկավարի համար կա, չունենք։ Վարչական շրջանի ղեկավար, այո, ուրիշ նկատի ունեմ, այնպես չի, որ այդ հնարավորությունը այսօրվա օրենսդրությամբ փակված է։ Երևի պետք է այդ մարդիկ, ովքեր ձեր ասած կատեգորիայի մարդիկ են, իրանք էլ լինեն ավելի ակտիվ հանրային քաղաքական առումով, որպեսզի ավելի տեսանելի լինեն և ներգրավեն այդ գործընթացների մեջ, այնպես որ ձեր ասած օրակարգը լիարժեք ընդունելի։ Համեցեք, այլ հարցեր։ Դե ըստ այդմ ամփոփենք և անցնենք աշխատանքային քննարկման։ Շնորհակալություն շատ։ Ամենակարևոր արձանագրենք, որ ապագա կա և այս ընտրություններում Հայաստանի Հանրապետության քաղաքացին անխուսափելիորեն հաղթելու է։ Սրանում ոչ մի րոպե չկասկածեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։